Paygun Harkeliti Dogner Pariyerego Joseph K. Music TV Show High Vision Hero Stardust Chanvara CZD Joseph Grigorian Այսօրի մետ կմասնակցի Մերսելի Հարու Չիրողլյանը երաժշտության վրա կիբորդներով վրա Ուրեմն այսօր առավոտ արդենսա երեկ գիշեր ստուդիոյի մեջ մենք ցայնի կորձիկները բերինք ցայները շտկեցինք հոգևորված որ այսօր պիտի երգենք եւ ժողովրդին ուզած երգերը պիտի երգենք ամեն ինչ որով ընդ մեկ շաբաթ Facebook-ի վրա անդատար կրեցի այսօր լայվ երաշխում իրանակ եւ երկենք բայց դժբախտաբար առաջին մեկ լուրը որ ստացա աչկերս բացածիպես շատ լուր մներ եւ մեր շատ սիրելի Պոլոր Հայության կողմից սիրված երկիչ լեջենդ կրնամսել 40 տարվա իր երկերով մեծած ենք աս անցը ուրեմն Մերսելի Պոլ Բաղդադյանը այսօր առավոտ ժամը 3-ին մահացավ աստված ողորմի հոգուն մաղթեմ թրախտի թրները ասնի թրախտի մեջ լավ դեղ ունենա Ինձ համար շատ դուխոր լուրերեն մեկն է այս լուրը, որովհետև Պոլ Բաղդադյանը ոչ թե միայն երգիչ, այլ ինձ համար եղած է մեծ եղբայր, դարիներով ընկերություն ունեցած ենք և միշտ օգտակար դարձած է, բնավ իր լավությունները չեմ մոռանար. Նույնադեն իր ցայն և իր երգերը պատճառ եղած են, որպեսզի ես հայ երգիչ դառնամ. Պոլ Բաղդադյանը 1970 թվին սկսած է հայերեն երգել Լիբանանի մեջ։ 1970-ին առաջ ինքը երգեր անգլերեն երգեր, իր անունը Paul the Prince էր։ Եվ առաջինորեն Պոլ ունեցած է հիանալի և շատ գեղեցիկ աստվածադուր ցայնը, որ 100 միլիոնի մեջ միա մեկ հատ կձնի իր ցայնի մեզ։ Ձնունդով Պոլը եղած է Հալեբի ձնունդ, 1953 թվականի հուլիսի 10-ին ձնած է Հալեբի մեջ։ Ցավող սրդի շատ փոքր դարիքին բադանի հասակին գործունեցած է իր սիրասուն հարգելի մայրը, աստված ողորմի մորը հոգունալ։ Եվ ատկից ետքը շատ վստահ չեմ, գիտեմ մի քանի տարի գարձեմ Քուեթի կողմերը կացած են և ետքը հասած է Լիբանան Բուրջամուտ քաղաքը։ Եվ մեծած է իբր Բուրջամուտի դղա։ 74 թվականին, երբ որ 74 մեր Ադիս Հարմանդյանի ցայնով հայերեն երգեր լսած է Լևոն Կատրջյան, 74-ին ոգևորված Հարութ Փամբուկյանի երգերեն եւ Հարութ Փամբուկյան եղած է Լիբանանի մեջ եւ գուսակցական ընկերներու հետ եւ որ բահակեցած են այդ Civil War պատերազմին Հարութեն սորված են շատ կուսանական երգեր աստվելով Հարութի երգերեն սկսած է ցայնագրել իր անձնական երգերը ունենալ իր անձնական համերգները երգած է կուսանական երգեր եւ հիանալի ցայն միշտ հիանալի ցայն ունեցած է Պոլը մինչեւ իր վերջին ամերգը որ ունեցավ Մոնտրեալի մեջ անցած տարի ինչպես հայ լեջենդներ գործունեցած ենք օրինակ Լուսի Քոչյան, Լուսինե Զաքարյան, Վարշակ Մամիգոնյան, Հովանես Բադալյան եւ անշուշտ շատ չէ վերջերս մեր շատ սիրելի Արամ Ասադրյանը հայերի մեջ ինչպես ամերիկացիները գործունեցած են Էլվիս Պրեսլի, Մայքլ Ջեքսոնի նման լեջենդներ, Բոբ Մարլիի նման այդ աշխարհի մեջ մեզ համար Պոլ Բաղդադյանը այդ ցեւի լեջենդ մնե
Անցնաբես ինձ համար Պոլինբես երկիչ ոչ եգերը, ոչ ալբիդիկա չեմ գարձեր։ Ծավակցությունները Սպադալդյան ընտանիքին և բոլոր Պոլ Բաղդադյանի ֆեներուն և երկրպագուներուն։ Բոլոր ռադիոգայաններուն վարձ կգադար, առաջի հերթին ուզեմ շնորհակալություններ ռադիոագային, այսօր իր միջոցով լուրը ստացա, միսկոմ են ռադիո Պալսն ալ, վստահ եմ բոլոր ռադիոները, այսօր Հայ Վիժնեն ալ մի քանի անգամ հայտարարեցին։ Թեր մեր սիրելի Պոլի թաղումը, թաղումի թվականը հստակ չէ, վստահ չենք, երբ է, երբ որ լա անպայման մենք կտելատրենք լուր գուդանցեզի, կհասցնենք լուրը։ Պոլ Բաղդադյանի երթումներն մեկը այդ էր, որ միշտ հայերեն լեզուն քարոզե, սեր քարոզե, սիրո մասին երգե, հայացքի մասին երգե, երթումները մեկն էլ այդ էր, որ միշտ հայ երդասարտներուն հայերեն երգը լսելի դարձնե իր գեղեցիկ երկերով և իր գեղեցիկ ցայնով։ Ուրեմն իմ ապիտենք տեսավոլովակ կոմերսիելի Պոլ Բաղդադյանեն, որ երկած է մեր ողորմած Արամ Ասադրյանի մյուս լեջնդի երկերեն իր 50-ամյակի համերգին։ Բոլորս միասին տինենք աս տեսավոլովակը և ետ կվերադառնանք ձեզի շատ պատմությունները Պոլի համար։ Bajanumits mi
ինչ այսօր քեզ չեմ մոռացել Մերիր ինձ սիրելիս որ չեմ հասկացել Հազարներից մի հատ նվես չկան մանքես կեզ դեսնելու կկան հերվից կարավան արևելքից ու հազարներից մի հատ նվես չկան Snelu kan hervit karavan arevelkit kanacam bir madam katarlas mi huş kanacam bir madam katarlas mi huş Ավիգների տեղնել յարչա տվեցի ինձ փուշ Ավիգների տեղնել յարչա տվեցի ինձ փուշ հաղ տվեցի ինձ Տարածյալ ձեզ ենք հարգելի դիտողներ Joseph K Music TV Show Ուրեմն ինչպես հիշեցիք մի քիչ առաջ եթե նոր միացաք մեզ հետ այսօր շատ վատ լուր ունեցանք մեր բոլորի գոմես իրված երկիչ legend սիրային երկերու թագավոր գրնամսել Paul Baghdadian-ը մահացավ այս առավոտ ժամը 3-ին Ուրեմն Ես անցնաբես փոքր դարիքից եմ Բեյրութ կապրեի, հիշեմ Բադանի հասակից Փոլին ցայնին սիրահարված էինք, Փոլին երկերը լսելով արաբերեն և այլն չէինք լսել, ուղղակի հայերեն երկերը լսեինք, այդ տարիներուն հայորդիկ, որ գաբրիկ դուք երուն մի մորնակ մեր մայրենի լեզուն երկեցեք և միշտ խոսեցեք, կտեսնեք թե որքան է անուշ Մենք քիչ ենք, բայց կմնանք միշտ հայ։ Այս երգը մեզի համար քայլերքի նման երգ մներ և անդադար երգ էինք։ Ուրեմն 70-ական թվականներու վերջերը, եթե չսխալիմ 77 կամ 78 թվին Փոլ Բաղդադյանը եկավ դեպի Միացյալ Նահանգներ և երկու տարի հետ կվերադարձած էր Լիբանան համերգներ տալու։ Ուրեմն մայրես աղաչած է, որ անպայման երթանք մեր սելի Փոլին համերգը դիտենք և երբ որ Փոլը երգեր իր քեղեցիկ ցայնովը, իր հիանալի ցայնովը Փափակ ունեց այդ վարգանին, խնդրեցի ասի հաստուձո հետ խոսելու ես պամ, ասի աստված իմ մախտեմ օրը մեծնամ, երգի չլամ և Փոլ Բաղդադյանի գողքը գայնելով թեմի վրա հետը երգեմ։ Եվ դարիներ անցան 96 թվականին, երբ ես Միացյալ Նահանգներ եկա, Փոլին ծանոթացա։ Մեր միջնորդ եղավ մեր սելի Սերոբ Շահբազյանը, այնդեն նվագախումբի մեջ էր նվագող էր, ինձ Փոլին կողմ դարավ և շատ մոտեն ծանոթացուց, արդեն առաջին ծանոթանալիս կարծես թե 50 տարվա ընկերներ ենք, որովհետև
Պոլ Բաղդադյանի լրիվ գենսակրությունը անկիր գիտեի, որով իմ նախասիրած երգչի սեղածը միշտ։ Եվ Պոլ հրավիրեց ինձ իր բարանտեսին հայ գետրոնպեսների մեջ։ Եվ երբ թաթար արավ, սավ պապակիս հետս երգել, զարմացա ասի, վստա, ես հետդ կրնամ երգել, սավ ինչու չէ, պետք երգես, սավ տուն մեր հայացքի նոր երգիչներն ես եւ փայլուններն ես, եւ ես կուզեմ քեզի կաչալերել։ Պապակը սացևով իրականացավ եւ այդ օրը երգեցի։ Երգը շատ բարանտեսներով, համերգներով հեն բարձրացանք միասին, մինչև միասին զույգ երգ երգեցինք, զույգ երգը, եւ շատ մարդիկ զարմացած էին, որ ինչպես կնալ Ալփոլը մեգում է հետ զուգեր կերքեց, բախտ ունեցել եմ, շատ ուրախ եմ, շատ երախտաբարդ եմ, և ինձ համար ամենամեծ հիշատակները մեկն է։ Ուրեմն այսօր մի քանի վիդեոներ գրցամ էստեղ բերել, լուրը ստանալ ես ետքը, շատ լավ որակով չեն նկարված այս վիդեոները, բայց 2001-ի գիշերվա 2002-ի նոր տարվա գիշերը Royal Palace երկած ենք միասին, և իմ եղբայրս իր անձնական կամերայով նկարել է քիչ մի հետքը, մի քանի վայրկյան գտի դենք այդ կլիպեն, իմ հիշատակներս է։ Եվ ուզեմ հիշեցնել, եթե ցանկությունիք հերացայնեք ձեր սրտի խոսքսեք Պոլ Բաղդադյանի համար, գրնակ հերացնել հետևյալ TV-ին 818-241-7111, ուրեմն 818-241-7111, ուրը Facebook-ի վրա ձեր սրդի խոսքերը գրածեք, կամենտները, ուրեմն մեր սիրելի Մերի Մորգան գսե, շատ ցավում եմ, Աստված հոգին լուսավորի, Աստված հոգին լուսավորի, շատ սերում ենք և մաղթում ենք, ծավակցում ենք ամբողջ հայացքին։ Շնորհակալ ենք մեր սիրելի Ջոն Մարկոսյան գսե, Փոլ Աստված հոգիդ լուսավոր է, հայացքին թագավոր, սիրո երկերու թագավոր, I love you and I will miss, Աստված հետդ ըլա, ընկերս, շնորհակալ ենք։ Այս կայժում պիտի վերցնեմ հեռախոսային զանգմը։ Ալո, եթերում եք, հրամեցեք։ Ալո, Ժոզեֆ։ Այո։ Հարութ Գրիգորյանն է խոսողը։ Այո, Հարութ, ինչպես եք։ Լավ, մերսի։ Առաջին հերթին գուզենք շնորհավորել Ժոզեֆ այս քերեսիկ պրոգրամը, որ կներկայացնես։ Շատ շնորհակալ եմ, ողջ մնաս։ Իրավես ամեն երեք շաբթի կսպասենք, որ քեզ դիտենք, և շատ հարմար եղավ, որ շամը 6-7-ը փոխեցի, որ կոնե մեզյալ արից կլավ, որ երկորդյան վերացարվան քեզ դիտենք։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, որ կաչել եք և գտիտեք իմ շոս։ Շնորհակալություն, Ժոզեֆ, իրավես կուզենք նաև կնահատել, հիմա նստած ենք, կդիտենք բոլորս մեկ քոլեջ պրոգրամը, որ Պոլին նվիրաձես, իրավես, որ Պոլը ծևում լեջենդ, ինչպես կսեն անգլերեն, այո, մեր աշխի մեջ, եւ միշտ սերունդներ տաստի արագած է Պոլը, այո, ուրեմն շատ ուրախ ենք նաև, որ քեզի վես երկիշները ունին, վստահ ենք, որ հիմա Պոլը կնած, բայց անոր դեղը ուրիշներ կան, ինչպես Ժոզեֆ Գրիգորյան մը գա այսօր, որ մեզ միշտ հիշեցնե Պոլին։ Եվ Ժոզեֆ, գիտենք, որ տուն շատ մոտ բարեկամ է իր Պոլին։ Այո։ Անոր համար ուզենք, ուզեմ անցնավես քեզի ալ հայտնել ինձ ավակցություններս։ Շատ շնորհակալ եմ, կյանք քեզի ալ։ Եվ նաև առաջարկ մնալ ունինք, մերսի քեզի ալ, նաև առաջարկ մնալ ունինք, եթե կարելիությունը կա, ինչպես կտեսնենք հիմա, պատրաստված էր արդեն լայվ երկելու, աջոտ կարելիությունը գա Պոլին երկել եմ լայվ, գդորմ է ներգայացնես մեզի։ Անպայման, մերսի էլի Հարութ, ես Պոլին երկել եմ քիչ մի հետ, մայրերու երկ մը գա Պոլը, որ միշտ երկե, ես գիտեմ սրդանց մորը համար երկած եմ, միշտ շատ ծավալի երկե, քիչ մի հետ անպայմանատ երկը երկեմ իբադիվ Պոլին եւ իր հոգին համար, եւ հուսամ, որ ձեր ճաշակինը լա այդ երկը։ Շատ շնորհակալ եմ հերացայնիդ։ Եթե լուրջ կարողություն, Ժոզեֆ։ Մերսի, ողջ մնաս, միշտ հետևեցեք մեզի, շատ շնորհակալ ենք, Հարութ։ Հաջողություն, բայ-բայ։ Մերսի, բայ-բայ։ Ուրեմն Հարութ Գրիգորյան ներ մեզ հետ, շատ շնորհակալ ենք, Հարութ, ձեր կաչալերանքին համար։
Ուրեմն մերսելի Italian calendar Miami-ն գսե աստված օգնի Սավորե Ջոզեֆ. There is no words to express my feelings. Polaris Nimbes Italian ջան քեզի բեսենք շատ սրդիցավերնիս մեծ է Polin նման մեګه գործնցնելուս համար մեր հայասկի legend. Ուրեմն դարձյալ հեռախոսային զանգ ունենք, վերցնենք. Ալո, այո, հրամեցեք. Գնալ Ժոզեֆիես խոսի, Սետրագով գնալ։ Այո, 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 ընկեր Սետրագ, ինչպես եք, ասի ինչ անակ ընկալ։ Thank you. Հրամե։ Yeah. Իսկապես ջանքիս մեջ ամենը քեշտուրը որ լսեցի Պոլի Մաներ։ Մոդին երեւ ազինսի։ Ես փորձա բարձր ժվար ու խոսում որ ինձ ամա շատ մեծ ցավն էր։ Մեր լավակին ինձ նրան մեն փաշեմ եսան։ Ինձ ամա փոլը դրոց մեր ազե։ Եվ գնամ սեր փոդորին ամար։ Ջոզեֆ շնոր արելն կեզ նոր ասայդա կիրը տասա ուրալես որը վաշմ։ Որը ամեն աշխարհը Ու ունեմ ապներ սերեգը պոլին մասին։ Չեմ գարձել, որ իրեն մեզ երեն դեղը զազգով մգլլա մի քանի երտիշներ գամ որ գնա իրեն իր դեղը զարգել, բայց պոլին նման չի կար։ Ես երկի չզալել որ ասպանը խոսին։ Շնորհակալ ենք Սետրակ ջան։ Աստված օգնի լուսավորե։ Շատ շնորհակալ ենք հերացանին։ Մեզի է դեր Սետրագովիկյանը, դարձյալ մեր Սուրյահայ Դամասկոսի լավ երգիչներեն, այլոն երգիչներեն։ Շատ շնորհակալ ենք Սետրակ, յանք ձեզի լա։ Ուրեմն կամենտները անդադար կգրվին։ Մեր հայրոս Սրաբյան գսե աստված ոգին լուսավորե սիրային երկերու մեկնապան King of the Love Music Paul միշտ միդաբրի մեր սրդերու մեջ վարձ կտկադար Ժոզեֆ you the best thank you հայրո ջան ողջ մնաս հայրոն հալեբեն անշուշտ ուրիշ հերախոս այն զանգունինք Ալո հրամեցեք եթերում եք Գները ես Փոլի համար եմ ուզում ասեմ եւ խնդրում եմ որ կարողանանք իր երկերից որ ինքը կատարում է դրեք։ Անպայման պետք է դնենք, անպայման պատրաստել ենք։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Ուրեմն հարգելի դիտողներ, դարձյալ դեսալովակ կոմերցիալի Փոլեն եւ վերադառնանք ցեզի։ Շնորհակալություն։ Անկած մշուշի մեջ լույս ծակում է Եվ ինձ է հայտնվում ամեն այսօր մի հրաշք Հրաշալի մի փոքրիկ էր Շպտում մոտենում ես Կարմիր վարդը իր ձեռքին Կալցս այնով ինձ ասում Իմանում սևեր ժիրի Ես եկել եմ որպես օգիր Իմ գալուս տոնքով յանք լուսավորի Ես նոր աշխարհ եմ գտնում Մի նոր կյանք է ինձ համար Մեծագույն երազ կատարված Իմ վերսինի Քեզ է ծնավ իմ մոր հոգին Եվ սագուգաս եր մայրսի Իմ
աղոտում եմ ծնաճում Պարկես դերի մեն Շպտում են ալ երկանքից Աստեր լուսավոր Կրկին անգամ երջանի կեմից Քով սիրասուն մայրը Ինձ պերել է մի նվեր Քացր սիրով մի կոկոտ Իրանում է վերջինի Իմ երկերու սեր մեղետին Մի հրեշտակ էլ նաև սուր փոքի Առանց նրան հավատա Ապրելու կյանքին չարժե Ինքն է մեր սիրով ապակա Իմ վերջինի Քեզ է ծնավ իմ մոր հոգին Եվ ծագուկս եմ մայրսի Նանում է վերջինի, իմ երկերում սեր մեղետի, մի հրեշտակ է նաև սուր բոգի, առանց նրան հավատա, ապրելու գյանքին չաչը, ինքն էր մեր սիրով ապակա։ Հարցալ ձեզ ենք հարգելի դոներ, Joseph K Music Show, TV Show, High Vision են մեզ հետ հեռախոսի վրա Մերսելի Սահակ Սիսլյանը։ Այո Սահակ, բարև, ինչպես ես։ Բարև Joseph, ես հայագապ հայտակեր մեն է, որ ծավալի հայտակերը շատ չեմ ուզներ ժամանակարին, կիտե որ հայտակերը շատ կարջ է, հերացայն ողները շատ շատ են, իմ եւ բոլոր ընկերներուս երկիչ եւ արվեստագետ ընկերներուս մոմեն ծավակությունս կա այդ բրև եւ աստված իրեն ընտանիքի իրեն ծավակներուն իրեն բոլոր շրջանակին համբերություն տոդա իսկապես չեմ գրնար որ ավելի խոսիլ որ ծավալի լուր մներ եւ ծավալի վիճակի մեջ ենք հիմա աստված հոգին լուստա որ է բոլոր երկիչներուն մոմեն եւ իմ մոմես կեզի ծավակում բախտանք դերուս բրև կարճու գտրոք անգերնամ մեսել, որ ասպած հոք եմ մուստավոր է, սամանագետ չարնեմ եղպեր։ Շատ, շատ շնորհակալ եմ հերացայինի ծահակ, աստված գյանքի մնացած է կեզի դա հարազատներուտ է, առողջ գյանք ունենաս, ընդանիքիտ կլուխ եմ բագաս չի մնաս։ Շատ շնորհակալ եմ։ Բայ բայ։ Ուրեմն հարկելներ ինձ հետ Մերսելի Արմենչիկը կապվեցավ, ես պետք հերացայինեմ իրեն, որովհետև քիզի վրա չուզեցի բահել, Մեր միավս պետի փորձեմ։ Քիչ մի հետ կթարցյալ կփորձենք, ուրեմն Թաթարի ընթացքին Ավստրալիայեն հերացայնեց Մերսելի Ջեք Ալաջաջյանը ցավակցությունները հայտնեց, շատ շնորհակալ ենք Ջեք, ուրեմն անդոր չի գնար հերացայնով գապիլ, անշուշտ Facebook-ի վրա կամենտներ, արգնարկներ կգրեն, ես պետք է գարտամ, Մերսելի Դելիտա Իշխանյան, գսե աստված ոգին լուսավոր է, աստված համբերություն դա իր ընտանիքին և մեր բոլորին, շատ շնորհակալ եմ, Ջեք քո Ջեք ռադիոգայի դերը գսե, Joseph աստված ուժը ավելցնե, եղբայրս գիտեմ որքան դժվար է
թիմացիր աստված հոգին լուսավոր է շատ շնորհակալ եմ բոլորս պետք է թիմանանք այո Պոլ Բադալդյանը մահացավ եւ անթիաշխար գնաց բայց միշտ ողջ պիտի մնա մեր սրդերում մեջ արդեն Պոլը ունի մոտավոր 400 երգ եթե չսխալիմ իր ցայնովը եւ Դարձյալ գսեմ ինձ համար ցայմն է որ 24 ժամ եթե լսեմ չեմ գշտանար մեր սիրելի Պոլին ցայնեն Ուրեմն Դարձյալ հեռախոսային զանգ վերցնենք Այո հրամեցեք Հելո բարևձե Բարև ձեզ Հավակից եմ Ժոզեֆ ջան Շատ սխրամ սրան պոլիսին որ մոտքից ճանաչում էիմ եւ մեր կորուստները շատ մեծ են այսքանի տարիքը Հմանները չեն գա նորեն հույսով եմ բոլորը լավ առողջ եւ կարողանաք ձեր գործի ձեր երկի ձեր ձայնը անսպար լինի եւ ունենանք ձեզի դրա համար որ շատ դժվար է մեր համար այս կորուստը Այո միշտ շատ ուրախ եմ եւ հույսով եմ որ հոգին էլ Առաջ աստված շատ շնորհակալ եմ ողջ մնաք։ Շատ շնորհակալ եմ Կարո ջան։ Ուրեմն հիշեցնեմ Պոլ Բադալդյանը սիրված է ամբողջ հայության կողմէ սիրելներ։ Արևմտահայ, արևելահայ, աշխարհի որ ձայրը որ ծնված է հայ մանավանդ 70-ական թվականներին ասկում բոլորը Պոլ Բադալդյանին սիրահարներ եղած են, չի սիրվելիք ցայն չի ունեցած, անշուշտ Ջաշագի բարեկամ չի գա, բայց մեծամասնությունը Պոլին միշտ սիրած է, եթե ոչ ամբողջը։ Դարձյալ հեռախոսային զանգ, վերցնենք։ Ալո, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կորուստով խավացում եմ Պոլ Բադալդյանին։ Շատ շնորհակալ եմ։ Երկար տարիները, որ ես իրեն երգեր բակում եմ եւ շատ ծած եմ։ Իրան աստված թող մնացած կյանք իր երեխաների, իր կնոջ, բոլորին ամպերություն, այսքան չեմ կարող խոսեմ։ Շատ շնորհակալ եմ նույնպես ալ ձեզ, շատ շնորհակալ ենք ձեր զանգին համար, ձեր անն ինչպես է, խնդրեմ։ Մարինե։ Մարինե ջան, շատ շնորհակալ եմ։ Հարգելի դիտողներ, գրնակ հեռացայնել, հեռացայնը բաց է։ Խնդրեմ, որ հեռացայնեք ձեր անունը ասեք, որ իմանամ։ Ուրեմն, դարձյալ ուզեմ փորձել մեր սիրելի Արմենչիկին, որովհետև ասեց անպայման ուզում եմ խոսամ։ Դարձյալ հեռացայն։ Այո, հրամեցեք։ Այո։ Այո, TV-ին ցայնը գրնակի չես նա, խնդրեմ։ Այո, TV-ին։ Այո, այո, Ջոզեֆ։ Այո, հրամեցեք։ Ջան, աստված օգնի միշտաբերը, Պոլը ուրիշ է, ջան։ Այո, ուրիշ է։ Ես բավական եմ կասետները տերել եմ հոս, չմացավոք, Պոլը Ամերիկա կմնա։ Այո, Պոլը… Գայրեն մեզ, չի կա կասետներ ունի որում, Ջոզեֆ ջան։ Այո, ջան, ողջ մեզ։ Աստված քեզի ամպերություն դա ծնողներուն ամպերություն։ Շատ շնորհակալ եմ, բոլոր հայացքին եւ… Մնա կարմունքը իմանամ ոգամ Ջոզեֆ ջան։ Որ իմանանք, անպայման լուր գնենք, որով լուր չունինք դեր։ Ամպերություն ծնողներուն ջան քեզի… Մերսի ցեզիալ, ցեզիալ։ Մերսի մեկ հատ Ջոզեֆ կուրբան։ Այո, խնդրեմ, մի քանալ լսեք, չի լսեցի։ Երկը իրեն երկեր են մի հատըդոր։ Անպայման, անպայման, հիմ, եղավ, խնդրեմ։ Խնդրեմ, ողջ մնաս, ողջ մնաս։ Ցավող սրդի Պոլի վիդեոներեն շատ չունինք, ինչ որ գրցանք YouTube-ն վերցուցինք, քիչ մը quality-ն լավ որակի մեջ չէ, բայց անպայման հիմա ցույց կտանք։ Հեռախոս միևս վերցնեմ, եթե պիտի դերթանք տեսահոլովակի։ Այո, հրամեցեք, եթերում եք։ Ջոզեֆ, Անահիտ Մարկարյան ենք։ Այո, Անահիտ ջան։ Յանքը ձեզի, Պոլը մեզի լացուցերը, ուրախացուցերը, խնդացուցերը, շատ լավ ժամանակ անցցեր ենք Պոլին հետը։ Շատ հուզվեր ենք աստուրին, մեր ողորմե հոգին, յանքը ձեզի, ձեր երդասարդ
vahe inshallah tuk polin dighe gyerkek abakayin mech in the future. Շատ շնորհակալ եմ, ողջ մնաք։ Գյանքի մնացած ձեզի եւ ձեր հարազատներուն։ Մերսի ջան։ Ձեզի հալածված եւ երդասարտությունը բայց։ Thank you. Շատ շնորհակալ եմ հերացանին։ Thank you. Բրեմ սեաներ տեսալովակ մեւս մերսելի փոլ բալերենեն եւ գերատարնակ ձեզի։ Sardimurasnes tu im yarnes tu im siro yetnes tu ke
Pisanica neki čune i mogu mu raznestu. Tu im ja nes, ja nestu, tu im si do njednestu. Pisanica neki čune im srti mu raznestu. Joseph K Music TV Show High Vision Herosta Destinen. Ուրեմն նախքան երախոսային զանգեր վերցնելս այդ ատքան շատ են կոմենտները որ չեմ գրնար հասնել կարդալ ուրեմն Alice Panosyan gese Varskat Kadar Joseph Krikorian thank you for this amazing program you have prepared in loving memory of legend Paul Vardalyan Աստված օքին լուսավորը շատ շնորհակալ ենք Joseph Kaskanyan Թող Polin Hokin Լույսերու մեջ հանգչի մեծ կորուստ է իր մահը բոլոր հայերու համար, իր հիշադակը միշտ անթարամ պիտի մնա, Պետրոս Թուրյանգս է, հիշադակը սալ թարամի, ախ այս ադեն ես կմեռնիմ։ Շատ շնորհակալ ենք Ժոզեֆ, ուրեմն պիտի խնդրեմ Ժոզեֆ Գրիգորյան ֆեն փեյջի վրա գրեք ձեր կոմենտները, եթե կարելի է, ուրեմն իս փեյջին վրա Հերի Մազակյան ուրդեն են գրնանք դիտել գամդի կնել, ուրեմն սիրելներ եթե գարելի է Հերին լինքը գրնակ պոստ տնել, ինչպես նաև Բաբիկյան Սիլվագս է, Վարձկտ կադար Ժոզև, Աստված կեզիալ համբերություն դա գուզեմ ասել այս արդու, երբ լսեցի այս ծավալի լուրը, գարձես գյանքիս մեկ կդոր, գդոր մը գործունցուցի, Փոլ Բադալդյան, Բադալդյանի հետ աբրաձեմ, քաղցեր, Երիտասարդության օրերը, սիրո օրերը, այո, ներողություն դեր գաստեղը, այսօր, այո, սորվեցուց մեզի սիրել, բաժնեց սեր մեր սրդերու մեջ, Փոլը չի, մերա Փոլը Հավիդյան, մինչև և մեջերնիս է և հոգին, անգլերենով հայերենը քիչ դժվար է կարդալ գներեք ինչ որ է առողջ կյանք մնացող եւ համբերություն բոլորին բոլոր սիրո երկերու փոլ սիրո երկերու ծակավոր շնորհակալեմ Ռաֆի Դեմիրջան գսե փոլին ցայնը միշտ պիտի հնչե մեր սրդերու մեջ այո ֆիզիկապես մեզի հետ չէ բայց հոգեպես միշտ մեզի հետ պիտի ապրի Իմ բաշտելի երկիչս Փոլ Վարդալյան, Աստված օքին լուսավոր է եւ երկնքի արքայության արժանացն է։ Քեզյալ Վարձկտ Կադար Ժոզեֆ Գրիգորյան, բացարիք պրոգրամ Ժոզեֆ Քեյ, քաչալերեմ, քաչալերեմ, շատ շնորհակալ եմ։ Իսկ այժմ սիրելներ, ինչպես որ խոստացա մեր սիրելի Հարութին, որ հրացանա ձեր Փոլի նախասիրած երգերեն մեկն այս երգը, Ինչպես որ ասած եմ, Փոլին պես չի զնիր, Փոլին ցայնը բացարիք ցայնը, հատուկ ցայնը։ Ես իմ կարողությանս մեջ պիտի փորձեմ երգել այս երգը Մերսելի Փոլի հիշադակին Մերսելի Հարութի ընկերակցությամբ։ Hayrenik ez heratzen Hech bantuk tehem kumçun Hayrenik ez Aziz mor mer
başa belle tertum kum çuneme ah kodeski anuş nesmi karotene mayni çay yerde yerde yer asline Türkim oldu mayni çay Tunut kam mu kişero kez iz kırt kem hampurta yep tunut Kesins kırkem hampurda Sırdiz korkiz Varga oto Lamu hınta Mayrik çaman Ah kod eski Anuş nesli Karotele Mayrik çaman Yerine yerine Yer azline Türçim otu Mayrik çaman Ah kod eski, hanuş lesbi, karotele, mayri can. Yerine gelene, yer azline, hırçim oda, mayri can. Կացումներով քիչմը դժվար է երկելը, ուրեմն Փոլի մասին շատ պատմություններ գիտեմ, օրինակ Փոլին ստուդիո աշխատածը շատ քիչ մարդիկ գիտեն, ամենաշատ գիտողները մեկը Վերսելի Հրայր Արքոյանն է, որովհետև Փոլը հրայրի մոտ հայրավոր երկեր ցայնագրած է, որոշ երկերուն ներգա եղած եմ ստուդիոն, բարեփախտաբար 8 երկ մնալ իմ ստուդիոյս մեջ ցայնագրած է, շատ երկիշներ դիտած եմ ես իրենը, որ ստուդիոներում մեջ երկեն գամպե մեր ուրա, բայց դեռ Փոլ Վադալյանի նման ստուդիոյի մեջ երկող երկի չեմ տեսած իրականչի մեջ. Ուրեմն Փոլը նախ երկը, որ սկսեր պատրաստելու, բազմաթիվ անգամներ բարերը կփոխեր, և
միշտ կփորձեր շտկել։ Բայց դիք պարմոս տենգը փոխեր, բայց դիք պարմոս տենգը փոխեր։ Եվ ընդհանրապես զադած երկերը նախ շատ իմաստալից երկեր են։ Այո, ինք իր ծևուն էր բացադրելու երկին պատմությունը։ Բայց շատ իմաստալից երկեր երկած է Փոլը, եւ բոլորը սիրո մասին են։ Փոլը անցմներ, եթե սիրեր, շատ սրդանց կսիրեր։ Եվ գրնամսել գրնալ 100 անգամ դունը երկեր երկը։ Ես անստաբես շատ դիտածեմ։ Որոշ շրջանը շատ մոդիկ ընկերներ ենք ես եւ Փոլը։ Ուրեմն դունը, ուրեմն 50 անգամ, 100 անգամ մանավանդ երկին ամենաշատ իր սիրած երկը գրնամսել։ Եթե ստուդիո գոքար եւ 3 ժամ 4 ժամ լավը գրտներ երկը գրտներ եւ չի հոգնիր, զարմանալի ցայն մնա։ Ինչքան երկեր հատկան ցայնը կփածվեր, ինչքան երկեր հատ, այսինքն ես անսնաբես երկիչ եմ, գիտեմ, շատ ալ երկիչներ դեսեր եմ, քիչ երկիչներ կան 4 ժամ 5 ժամ երկելն էլ գարձես դե նորը սկսան երկելու։ Եվ 4-4.5 ժամ երկել են, եթե ինձ գսեր աղբարիկ հիմա ժամանակ եկավ երկը ցայնագրելու։ Չէ՞ իրեն ամոգս է, չի հայնան արից վեր գսեր ինձ ամբումի սերես շատ մեջ չեմ քեզ մե։ Ինձ աղբարիկ պիցես։ Եվ մեկ շատ երկեր երկը, այսինքն իրեն երկած երկերը ստուդիոյի մեջ մեկ անգամ են երկելը շատ քիչ մարդիկ հարուտնալ փորձարու է աս կորձեն։ Շատ քիչ երկիչներ գրնանացել ով երկել, Փոլը այդ երկիչներին մեկ հատն էր։ Եվ երկածադենը Երանի այդադեն ասկան առաջ դիմա չէինք վիդեոներով, բան Երանի նկարածը լա եւ դիտեինք այսօր։ Երբ որ իրեն դիտեր երկածադենը, կարծես թե ինքը այս աշխարհի վրա չէ, կարծես թե մոլորակներն է արդեն ամբերու մեջն է, ուրիշ աշխարհի մեջ կերտար։ Եվ գչարչարվեր երկին է, ուղղակի ամեն մեկ փարին, ամեն մեկ դարին հոգին գսիրեր տնել։ Սեբենք դե սկիզբեն սկսավ եւ 3/4-ին դեղը բզդիկ դեղը քիչ մը սկացում են դուրս լավ լման երկը սկիզբեն գուզեր երկել։ Այդ նեգուն համար է, որ երբ որ Փոլին երկերը լսենք, երկերուն հետը գաբրինք, կարծես թե մենք ենք երկողը, կարծես թե մեր սիրտեն գփախի։ Փոլին պատմություններն, քաղտիկներն մեկը այս էր սիրելներ։ Փոլը այդ նեգուն համար լեջենդ է եւ պաստորեն YouTube-ի վրա իր լայվ երկածները գրնակ տեսնել, ժամերով իրեն երկածները եւ 5-րդ, 6-րդ ժամերը, որ ընդհանրապես Հալեբի մեջ եղած է, Արդվա արևա ձագին կգայներ երկել են, թեր նույն պայլքը եւ նույն ուժով երկեր։ Ուրեմն, ինչպես քիչ առաջ փորձեցինք Արմենչկին հետ խոսիլ դարձյալ մի դերացայնեն, որով Մյուսկիցով վերացայնեց, որ կսպասեմ մեր զանգը, մեկ հատ հերացայնենք, որպես Արմենչկին սրդի խոսքն ալ լսենք։ Հույսով վերցնե։ Armençik. Joseph ջան, ինչպե՞ս ես։ Լավ, բայց դխուր եմ, Armen ջան։ Գիտեմ, հիմա ցավակցեմ քեզ, Joseph ջան։ Ցավակցում եմ քեզ, ինձ, բոլորին, բոլոր մեր հայ ազգին ցավակցում եմ։ Ուղղակի խոսքը չեմ գտնում ասելու։ He was one and only յուրահատուկ մարդ, յուրահատուկ երկիչ, որը որ չգիտեմ, իբր երիտասարդ լինելով միշտ լսել ենք, սիրել ենք, բախտ ենք ունեցել իր հետ ընկերություն անենք, մի առիթներին տեսնվենք, չգիտեմ, շատ հիշողություններ կա։ Ուղղակի ցավակցում եմ մեր հայ ազգին, որտեղ մենք, ես իմ կարծիքով մենք կորցրեցինք մի հատ
շատ շատ հիանալի մեծագույն legendary երկիչ, որը որ յուրահատուկ էր իր ոճի մեջ, իր պավածքի, իր ամեն ինչի մեջ։ Ուղղակի խոսքեր էլ չեմ գտնում, ասեմ Ջոզեֆ ջան, ասեմ, որ հայ ժողովուրդը կորցրեց մի շատ կարևոր մարդու, լավ երգչի, ինձ էլ մեծ ընկեր, շատ սիրել եմ իրան միշտ, ցավոք սրտի այս վերջերս անընդհատ էր, որ մենք չենք կարող իրեն տեսնեինք, որտեղ ինքը չէր ուզում ոչ մեկի տեսներ, լավ կլեր, որ տեսնեինք իրան գոնե, բայց իրա կամքն ա տենց էր ուզում, սո տենց թող լինի, կարևոր չի, կարևորը, որ հիմա որ նա հրեշտակների հետ լինի, ու Աստված իրա հոգին լուսավորի, Ջոզեֆ ջան։ Շատ շնորհակալ եմ Արմեն ջան, Աստված քեզ էլ առողջ երկար կյանք տա, քո ձեր հաջողություն։ Շնորհակալություն, շնորհակալություն, առողջ լինենք, միշտ սիրենք իրար, Ջոզեֆ ջան, բարի լինենք, որովհետև մենակ այդպես կարանք հաջողության հասնենք, լավ լինենք, եթե մարդ չար լինի, գիտես ինչ, մեջից չարություն կլինի, լավ չի լինի, հիվանդություններ կլինեն, պետք է բարի լինենք, սիրենք իրար, միշտ հարգենք, մեր մեծերին հարգենք, մի խոսքով, ինչ ասեմ, ցավակցում եմ, իսկականից այսօր շատ տխուր օր էր ինձ համար, ամբողջ օրն էլ տենց շատ հիշում էի իրա հետ, տենց որ ժամանակներ ունեցել եմ շատ առիթների, տենց ուզվում էի, մի խոսքով շատ չեմ կարող խոսամ, Ջոզեֆ ջան, ցավակցում եմ։ Շատ շնորհակալ եմ Արմեն ջան, ողջ մնաս, Աստված ողորմի փոլիոքում։ Ես կարծում եմ մենք պետք է, Ջոզեֆ ջան, չգիտեմ, կարելի է եւ ես եւ դու հավաքվենք մեր երկիշներով, ինչ որ մի ձևով խոսենք ժողովրդի հետ կամ մի հետարքիր բան կազմակերպենք։ Անպայման ստեղ պետք է հավաքվենք Արմեն ջան, Փոլ Պատատյանի հիշատակին։ Անպայման դա անելու ենք Արմեն ջան, արդեն խոսում ենք այդ նյութը, քո խոսքի վրա մի բան էլ ավելացնեմ, որ Փոլի իր երթումներով իր համար պատասխանատվություն էր այդ քո ասածները, որ հայ ժողովրդի միշտ ասում էր ազգ սիրեցեք, իրար սիրեցեք, Հայաստան սիրեցեք, կարմիր կապույտ նարնջագույն սիրեցեք, միշտ, այո, միշտ քարոզում էր Փոլ Պատատյանը, եւ իր խոսքերը ու միշտ այդ էր ասում, ինքը, չգիտեմ, ինքը օրիգինալ բառը, չէ, այնքան օրիգինալ է, որ մարդ կարա օրիգինալ լինի, բայց իր մոտ ամեն ինչ յուրօրինակ էր, ինքը օրիգինալ մարդ էր, օրիգինալ երգիչ էր, չեմ մոռանա, Ջոզեֆ ջան, որ այդ Երանի երգը կա, այո, գիտես, այո, այո, իմ երգնա, մի օր ինձ տեսավ, ասեց, չիկյարը տուտեմ, իրա խոսալը, գիտես, այո, այո, ասեց, չիկյարը տուտեմ, Արմեն Չիկ ջան, այդ երգը շատ եմ սիրում, ասեց, որ խնդրեմ, մի մայնսը կտաս, որ եկեմ, ասի, Փոլ ջան, խնդրում եմ, ես քեզ կխնդրեմ, խնդրում եմ, դու ինձ մի խնդրի, այդ իմ համար մեծ պատիվ կլի, որ դու այդ երգը երգես, եւ հիմա ուրախ եմ, որ գոնե այդ լեջենդերի մարդը իմ երկրից մեկը երգել է, այդ ինձ համար, չգիտեմ, աշխարհ է, որ կարամ ամբողջ կյանքս լսեմ ու ինձ համար կարևոր մի երևույթ է դա։ Եղավ Արմեն ջան, ուրախ եմ քո համար, ուրեմն ինչպես ասեցի, մենք մեր մեծ աղբոր Թամանորը թեր չգիտենք երբա, հենց իմանանք, որ բոլորին լուր բիդանք, արդեն բոլորս այդ օրը անպայման կհանդիպենք։ Իհարկե, մենք ավելի շուտ եք խոսանք, դու հիմա ծրագիր ես անում, քո ծրագիրը կվերջացնես, մենք հետո կխոսանք, ուղղակի ցավակցում եմ էլի, շատ բաներ ունենք ժողովուրդ ջան պատմելու մեր սիրելի Փոլից, ուղղակի ժամանակը չի հերիքի, ինքը այնքան հետաքրքիր մարդ էր։ Մի խոսքով շնորհակալություն, Ջոզեֆ ջան, որ զանգեցիր, Խնդրեմ Արմեն ջան, շատ շնորհակալ եմ քո ազնիվ խոսքերը։ Ձեզանից էլ շնորհակալ, որ դու միշտ ես կանգնած ես, ես գիտեմ, դու էլ յուրատուկ լավ մարդ ես։ Շատ շնորհակալ եմ, դու էլ նույնպես Արմեն ջան, ողջ մնաս։ Օքեյ, ջիկեր, բայ։ Հարկելի դիտողներ, որովհետև մեկ լայն ունենք ասկոմը մեզի դրամատրված, Մերսելի Արարատի մի դերացանեի, բայց զանգ ունենք, վերցնեմ, հետ կգերացանեմ։ Այո, այո, խնդրեմ, հրամեցեք։ Կարող եմ Ջոզեֆի հետ խոսել։ Այո, հրամեցեք, Ջոզեֆնա։
Alo. Այո, հրամեցեք։ Ժոզեֆ ջան, դուք եք։ Այո, այո, ես եմ, հրամեցեք։ Շատ ցավում եմ, Ժոզեֆ ջան։ Կարելի է Հերոստատես ջան ձենը իջեցնեք, խնդրեմ։ Այո, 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 այո։ Անպայման, անպայման, Ժոզեֆ ջան։ Ժոզեֆ ջան, ցավում եմ ես։ Շատ։ Բայց քոլի շատ, շատ եմ սիրում, շատ։ Եվ ձեզ էլ նույնպես։ Աստված մենակ շիրիմը թարմ պահի։ Քոլինը երկար կյանք տա մնացած մեր լավ երկիչներին, որ մեկը դուք եք լինում։ Շատ շնորհակալ եմ։ Ես երունդից, որ մեր հարսանիքներ մել ներկա եք եղել։ Շատ շնորհակալ եմ, ողջ մնաք։ Հոլը մեզ համար շատ ուրիշ էր, մեր մենք պարտահայեր ենք, հիմա էլ դրված առավոտից էլ լացնեմ, Փոլի երկր եմ լսում, հակ առավոտից։ Այո, այո, Փոլի երկը միշտ պետի ապրի մեզ հետ, մեր սրդերում մեջ պետի մնա։ Դրված է հիմա երկը, առավոտից էլ լսում եմ, շատ անանգիստ է։ Աստված համբերություն տա իր շրջապատին, ծնողներին, քույրերին, հարազատներին, լավ ընկերներին, որ մեկ դուք եք։ Շատ շնորհակալ եմ։ Երկիշների երկար կյանք տա, Ժոզեֆ ջան։ Շատ շնորհակալ եմ, Աստված կյանքի մնացածը ձեզ դա, ձեր հարազատներին դա ողջ մնաք, առողջ մնաք, շատ շնորհակալ եմ հերացանին։ Սկայժմ շենլեր բիտի հերացայնը մեր սելի Արարատ Ամադյանի։ Արարատն ալ Փոլի շատ մոդերի մնգերներն է, Փոլի շատ ազդված, իր երկերը միշտ երկող։ Հարուտ մգիտ։ Հալո։ Արարատ ճան, ինչպես ես, Ժոզեֆն ա։ Լավ աղբեր ես, ոնց ես, Ժոզեֆ ճան։ Լավ, լավ, Արարատ ճան, լավ, ծավը տանեմ։ Աղբեր այս լուրը լսելով, ես էլ հոշ չէի, մինչև արդ իմացա, որովհետև արդեն առաջ հերթին ես ուզում եմ ցավակցեմ մեր բոլորիս, որովհետև մեր բոլորի կորուստն ա։ Այո։ Եվ արդեն 20 տարից ավել Փոլը իմ ոնց որ մեծ աղբերը ինձ, իմ լավ ընկերներ, բառները երգել ենք իրար հետ, և ինչքան էլ որ ասենք քիչ շատ օրեր ենք անցած, շատ, և կարևորը գիտես ինչ ա, իր կյանքի ապրած օրերը ինչ որ նպատակ ուներ հասցել այդտեղ, կարևոր է դա մարդու համար։ Եվ 70-ականից, 80s, 90s, generation-ները մեծացած է Փոլի վրա, սիրահարվել են, ընտանիքներ են կառուցել, գիտես, ու ամենակարևոր բանը էդի արդեն իր համար մի մեծ ուրախություն է, որ կարողացել է իր ազգին օգտակար լինի, իր ազգին ուրախացնի, և բոլոր երկիշների նպատակն էլ է դա, որ ինչ որ մի բանով օգտակար լինի իր ժողովրդի համար, իր փոքր մասնիկով, և շատ բաներ կա պատմելու, բայց թե հիմա ժամանակը չի ների, որ նստենք պատմենք։ Այո, այո։ Միայն պիտի համբերություն լինի բոլորիս, առաջերտին ծավալ ամեն իր ընտանիքին, համբերություն լինի իրեն, և այնքան մարդը տխուր է լինում, որ չի կարողանում նույնիսկ հիշի, որ բաներ ասի, և ամենակարևորը, որ ինքը միշտ մեր սրտերի մեջ կլինի, քանի որ երկարտեստը կա, երկը կա, իր երկերը մեզ է, կարող ենք ֆիզիկլի մեր հետ չի լինելու, բայց մեր սրտերի մեջ իր երկը, իր արած գործերը միշտ բարձման բոլորից մոտ հավիտյան կմնա, մոռանալու մեջ։ Այո, այո, պիտի մնա հավիտյան, պիտի մնա։ Ու քո վարձն էլ կատարած էր, որ ժամանակը տվել ես և մեծարում ես, և բոլորիս պարտականությունն ա, բոլորիս պարտականությունն ա, որ այդ Փոլին legend, որ իրեն արած գործը մենք կնահատենք և միշտ ինչքան կարող ենք բարձրացնել։ Այսքան ախպեր, ժամանակը շատ չպանչանեմ, նորեն էլ կխոսեմ։ Շատ շնորհակալ եմ, Արարատ ջան, Աստված քեզ էլ երկար կյանք տա, քեզ առողջ պահի, շատ շնորհակալ ենք քաղցր խոսքերդ համար, դարձյալ կգապնվենք։ Ձեզ ջան։ Ու կխոսենք և ցավակցենք բոլորին։ Ձեզ ջան։ Բայ բայ։ Ինչպես որ մեր սիրելի Արարատ Ամադյանը սարսափելներ,
Փոլը մեծ սիրտ ուներ, ընկերային շրջապատի մեջ շատ դարբեր անցմներ, միշտ կփայլեր, միշտ կերևեր։ Եվ ամենևս ավելցնեմ, շատ լավ խոհարար էր, խենթանալիք ճաշեր գեպեր, այսինքն հիշադակներ ունինք, իրեն դունը գարավ իրեն մեզի, մոտավորապես 10-12 երիտասարդ կերտային երկիշներ, երաժիշներ կամ իր ընկերները, մինչև արդվա 6-7-ը գլար ժամը չէինք սկար, լույս կելեր, հարանտեսներուն նման իր, մեզի գերցներ, գխմցներ, եվ ինքը բադարմը գուդեր և գնստեր, ատկան ուդելու ախոր ժագալչներ, և շատ կաղցր կաղցր գերքեր մեզի համար, ուրեմն հերախուսային զանք մեզ ունինք, այո, հրամեցեք, հալո, այո, այո, հրամեցեք, Ya, salak tutunuruz Paul Bağdatyalı'nın amar, Kaskanyan family. Şunlar galenk, şat şunlar galenk. Şat met koruş de asi haytyan amar, yev asfat okin taulu savore. Vokşmanak, vokşmanak, asfat gyanki mınatsazı cezi daha cer harazatlar onda şat şunlar galenk, şat şunlar galenk. Egaf, haydi, bay bay. Skajim senler, Այսօր կլիպը կդա, որ ինչպես 2002 թվականի նոր դարին էր, ես եւ Փոլը Royal Palace միասին երգեցինք, աս վիդեոները մեկ հատն են, շատ վիդեոներ ունիմ, եւ սրածիսպես unprofessional կամերայով նկարված է, բոլորս միասին դիտենք իր հիշադակները, այդ օրերը հիշենք, ուրեմն մեր հին վիդեոները։ Okay, Hajir.